Okay, հաջորդ օրինակ, որ ուզում էի բերեի, բանն է, կանտորի ֆունկցիան է։ Իրեն նաև ասում են Devil's Staircase, ասինքն սատանու աստիճանները։ Կոշու համընկնության բավարարման Այդ ո՞րն է։ Չգիտեմ, չհասկացա ինչ է։ Որ ադիտիվ բավարար։ Ինքը բոլոր 0-ից մեծերի համար Եկեք գրեմ ֆունկցիան նոր էլի։ Ժո ջան, եկեք գրեմ ֆունկցիան նոր քննարկենք։ Okay, ո՞րն է այստեղ ֆունկցիան, եկեք նկարը արտագրեմ, հետո նկարից կհասկանանք ինչ եմ ուզում ասած լինեմ։ Copy։ Ահա, այս ֆունկցիան եմ ուզում քննարկենք, ով այս։ Ուրեմն այս IS-երով let IS, S-ը երկուսի բառեր են, վերջավոր բառեր են, 0-1 բինար վերջավոր բառերի կազմում բառեր են ու ինդեքսավորած են, այս սրանք ինտերվալներն են, be the sequence of open intervals. Indexed by finite binary sequences. Whose removal results in the Cantor set. Okay, եկեք այս են ինտերվալները լինեն, որոնց հանելով ստանում ենք կանտորի բազմությունը։ Այսինքն I դատարկ բառը, այդ մեջտեղի ինտերվալներ, հետո I 0, I 0-ն, այդ ձախ կողմի վրա մեջտեղի ինտերվալն է, I 1-ը աջ կողմի վրա մեջտեղի ինտերվալն է, I 0 0-ն ձախի ձախ կողմի վրա մեջտեղի ինտերվալն է, արդեն հասկացաք։ Okay, այս ինտերվալ, չէ՞։ Okay, կանտորը ոնց ենք սարքում, սկզբից հանում ենք այս մեջտեղի երրորդ ինտերվալը, չէ՞։ Կանտորը լրացում չի։ Կանտորը սրա լրացումն է, այդ որ ասում եմ։ Այս է կանտորը լրացում։ Այս է կանտորի լրացումն է, okay, կանտորի դե դե գրեցի, whose removal results in the Cantor set, լրացումը։ Իհարկե, որը առաջինը հանել ենք, ոնց որ Էդի նշում եմ դատարկ բառով, հետո ձախ կա, մի հատ աջ կա, դրանք 0-1-ն են, ու էլի 0-1, 0-1, 0-1։ Okay, ուրեմն այս այդ ինտերվալներն են, բոլորի համար պարզ է ովքեր են այս սրանք։ Հիմա ես ուզում եմ նենց ֆունկցիա սահմանեմ, որ փաստորեն ինքը աճող է, խիստ աճող չի, բայց աճող է, նենց որ 0-ից սկսում է, 1-ով վերջանում է, չէ՞։ Ու բոլոր այս ինտերվալների վրա կոնստանտ է, այս I sub S-երի վրա կոնստանտ է ինքը։ Այսինքն, որ վերցնենք, օրինակ, դուք ապացուցել եք, որ կանտորի բազմությունը ոչ մի տեղ խիտ չի, կամ ավաշուտ, էսի խիտ բազմություն է, սրանց միավորումը խիտ բազմություն է, խիտ բաց բազմություն է ստացվում այստեղ, ոնց որ տակը համարյա կետեր չեն մնում, եթե չափի տեսություններ իմանայիք, ես կարելի ասեի կանտորը 0 չափի բազմություն է, այսինքն էսի համարյա ամենուրեք կոնստանտ ֆունկցիա է, լոկալ, որ նայում ես կոնստանտ է, բայց ինքը նենց լավ էլ աճում է, 0-ից 1 է հասնում։ Օրինակ, որ եթե այս համարյա ամենուրեք ածանցյալ ունի, մասնավորապես ածանցյալը 0 է, չէ՞, ամենուրեք, որտեղ կոնստանտ է, լոկալ կոնստանտ ֆունկցիա։ Որտեղ որ որոշված է, ածանցյալ ունի ու 0 է։ Ու չէ, ֆունկցիան ամեն տեղ է որոշված։ Ֆունկցիան անընդհատ ֆունկցիա է, հենց այդ է ցնցողը, որ այս անընդհատ ֆունկցիա, այս գրաֆիկը չի խզվում։ Կանտորի կետերի պետք ենք որոշում։ Պետք է սահման վերցնես։ Հա, բացերը փակ կարաս վերցնես, բայց էդի չի, Էսի բաց են էս։ Սրանք բաց են, բայց մենք կարանք փակ վերցնենք, որտեղ հեսա անընդհատ ասելու եմ, որ գոյություն ունի անընդհատ ֆունկցիա, որ այս պայմանին բավարարում է։ F, Cantor function f from ինչ 0 1 to 0 1 the Cantor function, sorry, the Cantor function is a continuous function from 0, 1 to 0, 1 up. Such that f restricted to ինչ, IS is equal to, կարակ թիվը ասեք սենց նկարից ելնելով, S-ը 0 մեկերի հաջորդականությունն է, խոսքի S-ը հավասար է, ասենք, չգիտեմ, 1 0 1։ Մեկ երկրորդ, գումարած մեկ չորս, հանած մեկ չորս, գումարած մեկ 16։ Մեկ զրո։ Մեջտեղի առնչությունը։ Իմ կարծիքով էս է, S-ը գրում ենք սաղ, S1, S2, Sn, ու մի հատ վերջում մեկ ենք ավելացնում։ Binary representation։ Բինար, հա, բինար ներկայացումով։ Ոսկի S-ով է, S-ի մեկ երկրորդն է, չէ՞, S արժեքը մեկ երկրորդ է, ճիշտ է։ Իսկ բինար ներկայացման մեջ 0.1 ա լինելու, S-ի դատարկն է, դատարկի դեմը մի հատ մեկ ես գրել։ В общем, հուսով եմ էսի ճիշտ է։ Okay, հիմա ո՞նց է սենց էս ֆունկցիան սահմանում, вообще ինչ գիտենք սենց ֆունկցիա գոյություն ունի։ Իրականում զուտ էս պայմանից արդեն այդ ֆունկցիայի գոյությունը կարաս ապացուցես, որովհետև ինչի, էս պայմանով ստուգում ես, որ okay, ես հիմա ֆունկցիան սահմանել եմ էս բաց բազմությունների վրա, չէ՞։ Բայց ինքը կարելի է ստուգել, որ հավասարաչափ անընդհատ է, այդ իմ սահմանած այդ բաց բազմությունների բազմության վրա հավասարաչափ անընդհատ է, ու հավասարաչափ անընդհատ ֆունկցիաները extend լինելու հատկություն ունեն, իրանք ընդլայնվում են փակման վրա, ու փակման վրա սահմանում են բանը, անընդհատ ֆունկցիա։ Ու դա կլինի մեր խնդիրներից մեկը, որ ցույց տաս, որ տենց է։ Okay, so point-ը այն է, որ քանի որ այս ֆունկցիան հավասարաչափ անընդհատ է սահմանած այս ինտերվալների վրա, իր փակման վրա ինքը նույնպես կլինի, գոյություն ունի անընդհատ ֆունկցիա սահմանված ամբողջ փակման վրա։ Իսկ քանի որ սրանց միավորումը խիտ բազմություն է, իր փակումը տալիս է ամբողջ 0.1 շրջակայքը։ Բայց ես ուզում եմ ձեզ explicitly ֆունկցիան գրեմ, ասենք ֆորմուլայով ֆունկցիան գրեմ, ես ինչ ֆունկցիա է, որ abstract բան չանենք, այլ մի հատ abstract-ը գրենք, it follows abstractly. Abstractly, because of uniform continuity. Ճիշտ եմ ասում, որ գամմայական ֆունկցիան կարող ենք վերցնել։ Հա, ասում ուղղակի ինչ որ բան ընտրած է, որ սիրուն լինի։ Uniform continuity, abstractly that there exists a unique such function, unique such continuous function. Function, but we'll give an explicit definition. Okay, ես բանի մեջ եմ, տաքսու մեջ եմ հաշվել, չգիտեմ, այսինքն իսկ որոշում սկեպտիկորեն իմ վերաբերվեք իմ explicit definition-ին, okay։ Ես մինչև explicit ասելը բանն է, այս abstract-ի պնդում են, որ եթե ունենք ֆունկցիա, որը բան է, Հավասարաչափ անընդհատ է ինչ-որ բազմության վրա։ Դե սա, ուրեմն ինքը փակման վրա է։ Դե դենսը կապ չունի, զուտ ինքը փակման վրա է։ Գոյություն ունի փակման վրա։ Ու միակությունն էլ է, բանը, ու ենթադրում է, հա։ Հա, որովհետև սահմանից։ Հարց կա, եթե վերցնենք 0-1-ից R ինչ-որ ֆունկցիա, որ բաց 0-ից 1 երկրորդ բանն է, 0 է, իսկ 1 երկրորդից 1 1 է։ Հետի հավասարաչափ անընդհատ չի լինում։ Ինքը թեկուզ ծակեց, չէ՞, դու ասում ես արի արանքը ծակենք, հավասարաչափ անընդհատությունը ասում է, որ եթե երկու կետ մոտ են, ինչ որ դելտա գոյություն ունի, ուրեմն իրենց արժեքներն պիտի մոտ լինեն, քո արժեքները տանը հատվածի վրա Չէ, ամբողջ բազմության վրա, որպես մետրիկական տարածություն ես դիտարկում քո դոմեյնը, այդ դոմեյնի վրա, ասենք, դու պահանջում ես, որ ինչ-որ դելտա գոյություն ունենա, որ եթե հասկացա ինչ եմ։ Հա, էական չի, հա, չէ, իրական չի, որ նույն connected component-ից լինեն, ասենք, այդ ինտերվալները իրական, հա։ Okay, այս abstract-ը էս էր, բայց abstract-ը տնայինի մեջ դուք կխորանաք, հիմա ես բանն եմ ուզում explicit ֆորման տամ, ոչ մի անգամ չէի վիզ դրել հաշվել, էլի, այսօր հաշվեցի։ Մի հատ բանը, նայեմ, ուրեմն սենց ենք անում, take, so fix an x, ես ուզում եմ այդ x-ի համար ասեմ ինչ արժեք ա լինելու, fix x from 0, 1, and we define f of x as follows. Ինչ-որ ալգորիթմ եմ տալիս։ Take ternary representation of x, take the ternary representation of x, այսինքն ինչ ա, x-ը հավասար ա 0 կետ, x0, x1, x2, x3 եւ այլն, չէ՞։ Սրանք էլ ասենք, where x-ը 0, 1, 2 ա։ Okay, հիմա ինչ ենք անում։ Այս representation-ները զզվելի բան ունեն, չէ, որ ասենք միակը չի որոշ թվերի համար, ասենք 0, 2, 2, 2, 2-ը նույնն է, ինչ որ 1, 0, 0, 0, 0։ Այդ դրանցից որոնք որն եմ ես նախընտրում։ Հիմա we take those representations. That prefer having a one with ասենք ինչ ֆրազա եմ, favoring ones, favoring ones, i.e. հեսա ասեմ, որը սիրում ենք, որը չենք սիրում, այս-ի վերցնենք, այս-ի ուղղակի կարող վերցնենք։ В общем, եթե կարաս մեկ գրես, մյուս representation-ով մի հատ մեկ քիչ ես գրում, ուրեմն մեկով է վերցրու։ Ուրեմն ըստե այս representation-ը նույն ձև կարաս գրես 2 0 0 0, բայց էսի չեմ ուզում։ Ուզում եմ էս, որտեղ որ մեկ կա։ Okay, ըստե էլ կարաս ասենք 0 2 2 2 գրես, էդի չեմ ուզում, ուզում եմ գրես 1 0 0 0։ Okay, այս representation-ները որ վերցնում ես, then delete all the indices after the first one, all the indices after the first one, but leave the one, but leave that one. Okay, եթե սենց թիվ ա լինում ինչ-որ, ասենք, ստե կապ չունի ինչ ա գրած, 0 երկուսներ են, էսի առաջին մեկն ա, էս առաջին մեկը պահում ես ու մնացածը ջնջում ես լրիվ։ Okay, ինչ-որ վերջավոր բան ես ստանում, կամ եթե մեկ չկա, սա 0 երկուսներով ա, օրինակ ոնց որ կանտորն ա, սա 0 երկուսներով ա, ոչ մի բան չի արի, չես անում, չես ջնջում։ Okay, եթե մեկ չկա, ոչ մի բան չես անում, եթե մեկ կա, ջնջում ես մեկից հետո, ով կա։ Okay, this results in a finite or infinite sequence. This results in a finite or infinite sequence. Sequence. Then replace all twos with ones in that sequence. Replace all twos with ones in that sequence. The resulting sequence the resulting representation, the resulting sequence is binary. And we treat it as a binary representation, and f of x is the number with is this binary representation. This binary representation is the number with this binary representation. Sorry, is the number Is that binary representation. Եկեք օրինակ կառուցենք էլի, e.g., օրինակ, եթե x-ը հավասար է 0, ասենք 0, 2, 0, 0, 2, 0, 1, 2, 1, 0, 1, 1, 0, 2 եւ այլն, այդ ժամանակ fx-ը ինչ ա լինում։ Սկզբից մենք վերցնում ենք 0, 2, մի խոսքով, էս մինչև առաջին մեկը, հետո իրան կտրում ենք էս, երկուսները մեկ ենք սարքում, ու այս թիվը, ստացված թիվը հենց ընկնում է fx-ը։ Իսկ եթե մեկ չկա, fx-ը զուտ, ահա, օքեյ, մի հատ էլ մեկ չկայով գրենք, իսկ եթե մեկ չկա, ասենք 0, 2, 0, 0, 2, 0, 2, 0, 2, 0 եւ այլն, ուրեմն fx-ը ստացվում է այս նույն բանը, պրոստը երկուսների տեղը մեկ է գրած։ Օքեյ, էս ըստ իս էս է explicit տեսքը, այդ բան եկել է, հա, օքեյ, ես ուրեմն մի 15 րոպեից ընդմիջում կանեմ, կբարձրանամ մոտը, հնարավոր է հիշեմ, հիշեմ, չէ։ Օքեյ։ Օքեյ, հասկանալի է ֆունկցիան ոնց է աշխատում։ Կարանք մեկի վրա ստուգենք, ասենք թե ստուգենք դրանք, ասենք լրիվ ա տարելից թե չէ։ Օրինակի համար այս տեի թվերը ինչ տեի թվեր են։ Եռակիով։ Ինչով են սկսում ստեի թվերը։ 0, 0, այո, ինչ որ բան ա, մեկ ու հետո շատ։ 0, 0 չի, 0, 1 ու ինչ որ տնային անուն, չէ՞։ Այսինքն այդ տնային անունը ջնջվում է, 0, 1-ն ա մնում, ու հետո դե երկուսները դարձնում ես մեկ, բայց երկու չկա։ Մի րոպե, 0, 1 ու բանը, այդ դատա։ Մեջտեղն ա։ Հա, դե Երկու վերցնում եմ առաջ, Ահա, առաջին 0-ն էլ եք ասում, կներեք, դուք առաջին 0-ն էլ եք։ Ես ուզում եմ ասեմ, այսի չենք ասում, այս դեից սկսած։ Հա, ներող, ներող։ Այս x0-ից եք, էլի ասեք, այս սրանցից ասեք, ուր ա x0-ն։ Այս դեից ասենք, էլի, այսից։ Հա, ովքեր են։ Էսի մեկով սկսվողներն են, չէ՞։ Այս դեի թվերը մեկով սկսվողներն են, ստեինը ստիպված 0-ով սկսվողներն են լինելու։ Օքեյ, հիմա 0-ով սկսվեցին, հետո հաջորդ նիշը ինչով ա։ Ստե հաջորդ նիշը 0 է, ստե հաջորդ նիշը 1 է, այսքան տեղը հաջորդ նիշը 2 է։ Այսինքն ստեղ լինելու է հաջորդ նիշը 1։ Այսինքն 0, 1 է, չէ՞, լինելու։ Հիմա այդ 0, 1-ը ինքը ոչ մի ձևով չի փոխ, 0, 1, դրանից հետո սա ջնջվելու է, այդտենց է թողնվելու, թողնվելու։ Եկեք մի հատ ուզում եք էս հասկանանք, ասենք թե այստեղ հասկանանք ինչ ա, կամ ասենք, չգիտեմ, այս մեկը վերցնենք, այստեղ, այստեղ, այ 1, 1, 1-ը, ինչ կլինի ինքը։ Ըստ էի թվերը կգրվեն, այս բաց ինտերվալի թվերը կգրվեն բանով, ինչ, 2, 2, 2 երկուսով կսկսեն, հետո կլինի 1 ու կլինի ինչ-որ մի բան։ Այդ դեպքում կլինի դու այդ ինչ-որ մի բաները կջնջես, մեկը կպահես, երկուսները կսարքես մեկ ու էդի կլինի կրկնտո։ Օքեյ, զուտ ուզում եմ ասեմ, պետք է ստուգենք այս կոնստանտների վրա ճիշտ կոնստանտ ստանում ենք, այս կամ բան։ Օքեյ, հիմա ասենք, ես պնդում եմ, որ այս է ֆունկցիան ու ինքը անընդհատ է։ Ասենք սահմանումից էլ է երևում, որ անընդհատ է, որովհետև ես որպեսզի ստե վերջավոր արժեքներ ֆիքսես, ստե պետք է վերջավոր արժեքներ ֆիքսես։ Ասենք անընդհատությունը էս է, չէ, որ ասենք ստեի ինչ որ աճի վրա, որ ուզում ես արժեքների ինչ-որ ճշտություն ֆիքսես, էդի պետք է համապատասխանի ձախի վրա արժեքների ինչ-որ ճշտության։ Ես էլ ասում եմ, որ ստե ինչքան երկարությամբ արժեք ֆիքսես, ստե էլ որ ես այդքան երկարությամբ արժեք ֆիքսեմ, այս սրա իմիջը լինելու է սրա մեջ։ Անընդհատությունը էդ է։ Մի խոսքով, այս ֆունկցիան անընդհատ է, ըստ որտեղ ալգորիթմիկ տրված ֆունկցիա ենք, ռեկուրսիվ ֆունկցիա ենք, չի կարող անընդհատ չլինի։ Օքեյ, իսկ ստուգեք, ի դեպ, տնային է, թե ռեկուրսիվ ֆունկցիաներ գիտեք, ստուգեք։ Իմ ասածը։ Okay, so Հավասարաչափ անընդհատ։ Էդ էլ տնային է ստեղ։ Բայց այս տնայինը պետք է ասենք եկա սահմանեմ բան անեմ, նոր տնային տամ, էլի։ Abstract-ը ես գրեմ homework ստեղ, որ ես ինքս իմ համար հիշեմ գրեմ։ Հա, okay։ Ինչ էի ասում ստեղ։ Հա, վերջ, this one can check that this function, one can check that f is continuous intuitively this is because for finitely many digits of because finitely many digits of finitely many, many digits of f of x are determined by finitely many digits of x. Ուզում ես ցույց տաս, որ սրա ինչ որ շրջակայք k pre-image-ը x-ի շրջակ x-ի pre-image-ը, այդ նույն բանն է, ինչ որ ասես f-ի ինչ որ ճշտությամբ հաշվելու համար պետք է x-ի ինչ որ վերջավոր ճշտություն։ Okay, էսի սենց այս էլ homework գրեմ, այսի կարակ մի բանից էլ մտածեք առանց տնային մեջ դնելու, բայց էլ դնենք, էլի։ Okay, այս էլ է այդ օրինակը։ Հիմա ուզում եմ ասենք անընդհատ ֆունկցիաները քննարկեցինք, հիմա ուզում եմ անընդհատ ֆունկցիաների տարածություն քննարկեմ։ Շատ թռուցիկ, ասենք ֆունկցիոնալ անալիզ չենք անելու, այդ առարկան չեմ տալիս պրոստը հիմա, բայց անհրաժեշտ է էլի էս, որտեղ ինքը complete metric space-ի ամենավառ օրինակներից է, ու կարելի է քննարկենք։ Spaces of functions. Okay, let X, Y be metric spaces. Okay, ասենք պիտի բառը խիստ չլինեմ, ինձ մետրիկաներն է դնեմ, be metric spaces. So, and let ուզում եմ x-երից y-ների ֆունկցիա բազմություն նշանակեմ, ֆունկցիաների բազմություն նշանակեմ։ Let, ասենք մի հատ տեղ բաց թողեմ, denote the set of all functions from x to from, yeah, x to y. Ինչ notation, ինչ նշանակում կառաջարկել։ Ճիշտ է, y-ի x աստիճան, հենց այդտեղ կա, y-ի x աստիճան։ Այս ինչի ասենց, որտեղ մենք թեկուզ հասարակ նշանակում է, որ R2 ենք գրում։ Երկուսը դա իրանց ներկայացնում է 0,1 բազմությունը, ու R2 գրելով ի նկատի ունենք, որ այս 0,1 ինդեքսների բազմությունից դեպի R ֆունկցիա է։ Զույգերը դրանք իրականում ֆունկցիաներ են, ինդեքսների 0,1 ինդեքսներից իրական թվեր։ Էս էլ սենց։ Մի խոսքով, էս սրանով ենք նշանակում։ Հիմա ուզում ենք այս ֆունկցիաների տարածության վրա ինչ որ մետրիկայով մի բան դնենք, հեսա կհասկանանք եմ ասում մետրիկայով, այլ ոչ թե մետրիկա։ Okay, we functions x to y, սենց ասենք, okay. Define the following. So we would like to define a metric. We would define a metric on y to the x, and here is an attempt. Okay, this, U տառն եմ դնում ինդեքսում, որովհետև նշանակում է uniform, հա, հավասարաչափ։ Okay, երկու ֆունկցիա եմ վերցնում, f, g, ու իրանց միջև մետրիկան դնում եմ supremum, այսինքն ասենք ինչ եմ ուզում անենք, մի հատ x-ն ու y-ը գրեմ, առանց նկարի չի լինի։ S y-ն է, S x-ն է, S ֆունկցիաները ինչ են, ասենք սենց ֆունկցիաներ են խոսքով, ասենք թեկուզ անընդհատ չեն, բայց ես չեմ կարող ոչ անընդհատ ֆունկցիա նկարեմ հիմա, ասենց մի հատ սենց ֆունկցիաներ են երկու հատ, չէ՞։ Ուզում եմ այս ֆունկցիաների տարբեր ձևով երևի կարայի սահմանեի, բայց ես ուզում եմ նենց սահմանեմ, որ մաքսիմում կամ սուպրեմում հեռավորությունն է այս գրաֆիկի երկու կետերի, կարմիր ու կապույտ կետերի միջև, գրաֆիկի կետերի միջև մաքսիմում հեռավորությունը, մաքսիմում կարող է չլինի, դե սուպրեմում ենք անում։ Okay, սուպրեմում x-ը x-ից հեռավորությունը, ի դեպ, այս x-ը կարող metric space չլինել, ներող, այս ուզում եմ ջնջեմ։ Հա, չէ, թող լինի, որտեվ հետ որ կարողանամ անընդհատության մեջ մասը խոսամ։ Դե y ինչ, f(x)-ի արժեք ու g(x)-ի արժեք։ Okay, այս համարյա մետրիկա է, միակ պրոբլեմը ո՞րն է սրա հետ։ Որ զրոն մենակ համընկնողները չի, որ Չէ, միակ տիպի զրոն, միակ տիպի պիտի համընկնեն։ Ամենա մի վայրկյան ոնց ենք սա անում, Մետրիկան բոլոր x-երով գնում ես ու վերցնում ես մաքսիմումը այս x x-ի x կետում տարածքի y-ացի որ բանը։ Միայն այն դեպքում, երբ չէ։ Այսինքն զրոյի այն միայն այն դեպքում, որ Դե եղանակն է։ Ապրենք, էտա։ Պրոբլեմները որ կարող ես թիվը զուտ անվերջ տա։ Էդի տուտա պրոբլեմա, էլի, էդի պրոբլեմ չի։ Հա, ես չեմ դրել, ես չէ, ասենք ոչ մեկ չի դրել մետրիկա կատարության մեջ, մետրիկան որ անվերջ չլինի, բայց էդի թեմա չի, էլի կարաս դնես, ու ոչ մի բան չի փոխվում։ Մեր սա օրեն հա, էլի, ոնց է նույն որ անվերջ ընդունես, այդ նույն բանը ոնց որ մետրիկան մեկով սահմանափակես, այդ ինչ որ նույն բանն է, մոտավորապես։ The only, ասենք, the only issue is, the only issue is that du may take value infinity. Infinity. So we call it an extended metric. Հիմա անունն է փոխվում, բայց ինքնին մաթեմը չի փոխվում սրանց, ոչ մի բան չի, ոչ մի բանի վրա ազդեցություն չի ունենում։ Extended metric։ Կամ ասես չնջենք, okay. So one can check that it is indeed an extended metric that, you know, that all of the metric axioms hold. So homework, էսի վայրկյանական է, էլի ստուգել, ամոթել է սրա ժամանակ ծախսեք, բայց մի հատ պետք է ստուգվի։ This is, this indeed satisfies all metric axioms. Okay. Okay, so հիմա ասենք եսի մետրիկա է, բայց դե պարզ է, կան ֆունկցիաներ, որոնց հեռավորությունը անվերջ է։ Եկեք այդ ֆունկցիաների, եկեք էկվիվալենտության հարաբերություն սահմանենք, որ եթե երկու ֆունկցիաների միջև հեռավորությունը վերջավոր է, իրանք նույն էկվիվալենտության դասից են։ Այդ էկվիվալենտության հարաբերությունը, ու տենց որ ոնց որ ունենում ես կղզիներ, այդ էկվիվալենտության դասերը ոնց որ ունենում են կղզիներ, որոնց միջև երկու ֆունկցիաների հեռավորությունը վերջավոր թիվ է։ Հա, ինչ որ աճերի հետ։ Չէ, զուտ ասում եմ, let's define an equivalence relation. Relation ինչ նշանակում է։ Ծիլդա, ասենք du on ինչ, y to the x, չէ, by ինչ։ Ասում եմ երկու ֆունկցիա իրար էս էկվիվալենտ են, եթե հա, եթե du f g-ն փոքր է անվերջից։ Այսինքն էկվիվալենտության դասերը լինում են կղզիներ, որտեղ էսի ամեն կղզու վրա էսի մետրիկա է, իսկական մետրիկա է։ Այդ ոնց որ մետրիկաների, մետրիկական տարածությունների կղզիներ է ստանում, իսկական մետրիկական տարածությունների կղզիներ։ Այդ ամեն կղզին ինչ ձև բազմություն է, բաց թե փակ, կամ вообще ինչ է։ Ամեն էկվիվալենտության դասը ինչ ձև բազմություն է։ Կլոպն է, չէ՞։ Ոնց որ իր լրացումը բաց է, բայց ինքը է բաց։ Ապրեք, հա, որտեղ իրանից դուրս գալու համար պետք է ընդամենը ինչ էլ իրանից դուրս եկողների վրա ինչ էլ գունդ վերջավոր գնդեր դնես, իրանք մեկա դուրս են լինելու, իրանից ներսերն է, սա գնդերով, վերջավոր գնդերով են, չէ՞, ներսը։ Okay, so observation. each equivalence class, each delta du equivalence class is open. In particular, ուզում եմ ասեմ, օքեյ, հիմա եթե ունենք էկվիվալենտության դասերի միավորում, ասենք, ինչ որ ինվարիանտ մի հատ, տենց կղզիների բազմություն ենք վերցնում, կոպիտ ասած, կղզիների միավորում ենք վերցնում, այդ ինչ ձևի բազմություն է։ Հա՞։ Չէ, Ասենք զորացված է, հա, ասենք ամեն կղզին լրիվ ենք վերցնում։ Ամեն համաձայնության դասեր, յուրաքանչյուր դասում մինչև հեռավորությունը վերցնում։ Հա։ Մեկ որ ֆունկցիաներ։ Չէ, ասում եմ, մի երկու հատ տենց, մի երկու հատ դաս եմ վերցրել, մի քանի հատ դաս եմ վերցրել, կարող է շատ, անվերջ է։ Միավորումը վերցրու իրանց, ինքը ինչ ձև բազմություն է, բաց, փակ, ինչ։ Նախ բաց է, որտեղ բացերի միավորում է, ուրիշ ոնց լրիվ պարունակ։ Դե չէ, պրոստը իրեն լրացնում է էլի իրավ բանը։ Իրեն լրացումն էլ է նույնից։ Եթե համաձայնենք, որ ինքը բաց է, իրեն լրացումն էլ է նույնից, ինքը բաց է, ուրեմն թողնում։ Ասում եմ, որ կղզիների, ասենք թե սա ձեր ամբողջ YX-ը էս է, չէ՞։ Ասենք էս YX-ն է, ստե ինչ որ կղզիներ են, չէ՞։ Իրենք տրոհված են, լավ չեմ բամ, ասենք սենց տրոհում է, չէ՞։ Հիմա ես ասում եմ, որ այս երեք հատը վերցնենք, էդի բաց բազմություն ա, լինի թե փակ։ Դե երեք չէ, էլի անվերջ։ Երեք ծիծիլում, չգիտեմ։ Դե որ չմնա, ինքը ավելի вообще կողքին է, չէ՞։ Okay, in particular, unions of classes, any union of equivalence classes is again open. Գրեմ ինչի, because the complement is also a union of equivalence classes. Էկվիվալենտության դասերի միավորումների այդ տիպի բազմությունների գիտեք ոնց են ասում։ Ասում են ինվարիանտ։ Այդ բազմությունների, այսինքն իրանք փակ են էկվիվալենտ էլեմենտներ վերցնելու գործողության տակ, որ լավ, խորանա։ Ուզում էի ասեի, եսի հեշտ կարելի էր ասել, որ ինվարիանտ բազմությունները open են։ Anyway, okay, okay, այս մի խոսքով մետրիկա շատ մի խորացեք այս բանի, այս անվերջի վրա, ինքը նորմալ մետրիկա է, պրոստը անվերջ թիվ է ընդունում։ Հիմա եկեք էկվիվալենտության դասերի օրինակներ բերենք։ Examples. Օրինակ, որ սահմանենք սահմանափակ ֆունկցիաների բազմությունը։ Let v x y, let v x y denote the set of all bounded functions. Այսինքն ով է դա։ Էսի անում եք, բայց ինքը տարբերություն Functions from x to y. Bounded ֆունկցիաները ոնց են սահմանում, i.e. where f is called bounded if իր f x-ը իր image-ն է, չէ՞, y-ի մեջ։ Image-ի դիամետրը վերջավոր է։ If has finite diameter. Ա, սենց գրեմ։ Diameter f of x is finite. Եթե հիմա մեր ֆունկցիան իրար ինչ որ բազմապատկում ստանում եմ տարբեր դասեր, հա։ Հա, հա։ Տարբեր դա, continuum հա տարբեր դասեր ստանում։ Բայց այս գնաց լեկցիան մի րոպե։ Բայց այս, օքեյ, ես պնդում եմ, որ էսի էկվիվալենտ, մի հատ էկվիվալենտության դաս է, համաձայն եք։ Հա։ It's one equivalence class, like tilde du equivalence Plus Մնացածը շատ դժվար է, չէ՞։ Մնացածը ինչ որ աճերով Չէ, մնացածը, հա, անկա բաներ են, բայց կարանք ասենք, okay, homework, սպասեք։ Դե նկարագրեք։ Չի կար, y պլյուս ինչ-որ Հա, դե տենց ենք անում, ասենք տենց, չէ, օրինակ անընդհատությունը որ վերցնես, զուտ անընդհատությունը, եթե կոմպակտ չի իհարկե x-ը, որ զուտ անընդհատ ֆունկցիաները վերցնես, ինքը փակ բազմություն է, բայց open չի, տից ինքը բաց չի։ Անընդհատ ֆունկցիաների կողքը որ էփսիլոն շրջակայքով ուրիշ ֆունկցիա, այնքան ֆունկցիա գրեմ, ոչ անընդհատ էլի։ Պատկերացնում ես, ասենք Ահա մի բան հարցնել, մի քիչ թեմայով, բայց Սպասի, այդ բանը միտքը վերջացնեմ, օրինակ անընդհատ ֆունկցիայի կողքը որ դու ինչ-որ բան, բան, տրուբա վերցնես, Պրոստը դե ինչ տուրկա ֆունկցիաներ կար, չի գրես սրանց մեջ, որ ասենք սրան բավարարում է։ Ուզում եմ ասեմ, անընդհատ ֆունկցիաների բազմությունը բաց չի, հետևաբար ինքը չի կարող լինի էկվիվալենտության դասերի միավորում կամ մի հատ էկվիվալենտության դաս կամ թեկուզ էկվիվալենտության դասերի միավորում, ինքը ինվարիանտ բազմություն չի այս էկվիվալենտության հարաբերության համար, բայց show that the space of continuous functions, so let C x y denote the space, denote the set, denote the set of continuous functions from x to y. Show that CXY is closed. Դուք այս ապացուցը անալիզում արել եք, որ ցույց եք տալիս, որ եթե ունենք անընդհատ ֆունկցիաներ, որոնք հավասարաչափ զուգամիտում են, ունեն զուգամիտում անընդհատ ֆունկցիայի, դուք այս ապացուցը արել եք անալիզ, չգիտեմ, սեպտեմբեր, չէ, կարող է սեպտեմբեր չի, կարող է փետրվարը։ Ճիշտ է, հավասարաչափ զուգամիտող անընդհատ ֆունկցիաները զուգամիտում են ստիպված անընդհատ ֆունկցիայի։ Okay, էդի նշանակում է զուտ, որ այս անընդհատ ֆունկցիաների բազմությունը փակ է։ Ստից հետևում է, որ corollary, the set B C X Y of bounded continuous functions is closed and որ այս մետրիկան սահմանափակես դրա վրա, and this is a genuine, ոչ թե extended, a finitely valued metric on it. Չէ, քանի որ ինքը էսի իրականում վերջավոր մետրիկա է bounded function-ների վրա, որ bounded continuous պահանջես, էլի է մետրիկա մնալու։ Ու this is and this is close to B C X X Y is equal to each B X Y intersect C X Y, էսի closed է, էսի closed է, closed։ Այսինքն ինքը փակ, էլի փակ տարածություն է։ Ինչի էս մետրիկան սահմանեցի։ Ուզում եմ ցույց տամ, որ եթե y-ը բան, թեորեմ let x be a set and y a metric space. If y is complete, then so is x du. Եթե y-ը լրիվ մետրիկական տարածություն, x-ը կապ չունի, ինքը որպես մետրիկական տարածություն ինձ հիմա չի հետաքրքրում, ինքը կարա բազմություն, ինդեքսների բազմություն, էլի, value ես դնում, ինդեքս ես դնում, պատասխան ես ստանում։ Այս y-ների տարածությունն ինձ հետաքրքրում, եթե ինքը լրիվ մետրիկական տարածություն է, պնդումն է, որ ապա այս uniform մետրիկան էլ է, այս հավասարաչափ մետրիկան էլ է լինում լրիվ։ Ու դուք էսի ապացուցել եք, կրկնում եմ, էս էլ եք ապացուցել անալիզից կամ ֆունկցիոնալ անալիզից, ինչ արդեն չեմ հիշում, երբ որտեղ ենք անցնում։ Okay, հիմա ուզում ենք ցույց տանք ինչ, որ կոշի, ինչ որ կոշու հաջորդականություն ստեղ վերցնենք, let Fn be a Cauchy sequence, be du Cauchy, ես շեշտում եմ, էլի, Cauchy sequence. Y to the x։ Այսինքն ինչ որ ֆունկցիաների հաջորդականությունը ու իրենք Cauchy են ըստ այս հավասարաչափ մետրիկայի, այսինքն գրաֆը, այս ոնց որ գրաֆները սենց նեղանում են, էլի, սենց իրանց դիամետրը նեղանում է այդ գրաֆները։ Okay, հիմա ոնց ենք, ու ես ուզում եմ ցույց տամ, որ գոյություն ունի սահման, դե նախ պետք է մի հատ կանդիդատ սահմանենք, որ էդի կլինի սահմանը։ Կետային սահմանը։ Կետային սահմանն այն, define f from x to y by setting f of x equals ինչ, the limit of fn x, which exists because fn x is also is Cauchy in y. Fn x, այսի Cauchy դեպքում is Cauchy in y, այստեղ օգտագործում էլ հավասարաչափ այս Cauchy լինելը, որտեղ գիտես, որ մասնավորապես ամեն կետում է Cauchy անելու։ Okay, so սահմանը գոյություն ունի։ Okay, հիմա այս ֆունկցիան արդեն ինքը ավտոմատ այս բազմությունից է, կարաս դրա մասին չմտածես, անընդհատ այս այնա մեզ չի հետաքրքրում, ինքը այս տարածությունից է։ Հիմա ուզում եմ ցույց տամ, որ այս ֆունկցիայի իրականում այս հաջորդականության սահմանը այս մետրիկայի մեջ հենց այս f ֆունկցիան է։ Այսինքն f-ն հաջորդականության սահմանը հավասարաչափ մետրիկայով հենց f-ն է։ Մենք նայեք, այս սահմանը սահմանել ենք կետային, չէ՞, ամեն կետում կար սահմանել ենք, բայց այդ չի նշանակում, որ այս մեր սահմանած ֆունկցիան հանդիսանում է սահման f-ն հաջորդականությանը հենց այս մետրիկայով։ Ինքը կետային սահման է, բայց կարող է այդ մետրիկայով չլինել։ Իրականում, բայց ցույց ենք տալու, որ տենց էլ կա։ We show that fn converges to f in the metric, in the du metric։ Այս ոչ միտեղ չգրեցի, չէ, uniform բառը, պայծառակ, call this the uniform. Okay. Okay, ինչ ենք ցույց տալիս։ Ուրեմն epsilon ենք, չէ՞, մի հատ վերցնում։ Okay, so fix epsilon։ Ու ուզում ենք ցույց տանք, որ ինչ պիտի ցույց տանք, որ բոլոր n-երի համար, համարյա բոլոր n-երի համար այս ֆունկցիայի հեռավորությունը սրանից epsilon։ Okay, համարյա բոլոր n-երի համար ցույց տանք, որ du fn f-ը պետք է ստեղ հասնենք epsilon-ը, չէ՞, տենց պիտի անենք։ Okay, հիմա ասենք ինչ անում րոպե։ Ահա, այս մետրիկան ով է։ Այս մետրիկան սուպրեմումն է, ըստ x-ի, d f n x o f x բաների, չէ՞։ Okay, եկեք x ֆիքսենք, ու այդ x-ի համար փորձենք ցույց տանք, որ հեռավորությունը epsilon-ից փոքր է։ Այդ դեպքում կլինի, որ ասենք բոլոր x-երի համար epsilon-ից փոքր կամ, եկեք փոքր կամ հավասար է դնենք։ Ուզում եմ ասեմ, որ ամեն x-ի համար ցույց տաս, որ epsilon-ից փոքր է, կարող է դրան սուպրեմումը epsilon-ից փոքր կամ հավասար է, էլի, բայց համարժեք բան է։ Okay, հիմա fix an x։ Okay, հիմա այս x-ի համար it's fix x and it's enough to show that d f n x that ասենք, չէ, մի րոպե, այն ձեզ տեղը ես ուզում եմ բան անեմ։ Էս որ սենց եմ գրել, մի քիչ կարող է բան չի, ասենք, էսի ջնջում եմ հիմա, մի հատ ուղղակի հիշացնում եմ մետրիկան ոնց է։ Okay, հիմա նայեք, պետք է ցույց տանք, որ ինչ պետք է ցույց տանք։ So it's enough to show to show that ինչ, համարյա բոլոր n-երի համար, բոլոր x-երի համար հեռավորությունը fn(x)-ից ու fx-ից էպսիլոնից փոքր է, ճիշտ է, որտեւ այս նշանակում է, այս համարժեքը նրան, այս քանիկը համարժեքը նրան, որ սրանից ամենայն դեպս հետևում է, որ du fn f-ը էպսիլոնից փոքր կամ հավասար է։ Իսկն այսքանը հերիք է ցույց, ճիշտ է։ Okay, հիմա այս նշանակում է, որ մենք պետք է, այս ինչ է նշանակում, այսքանը։ Այսին նշանակում է, որ գոյություն ունի մի հատ մեծ n, այնպես որ բոլոր n-երը դրանից սկսած, տանանանան, չէ՞։ Հիմա նայեք, պարզ է, դու ուզում ես մտքով, դու ուզում ես x-ը ֆիքսես ու փորձես ցույց տաս, որ էս է էպսիլոնից փոքր, ինչ որ մեծ n-երի համար։ Բայց point-ը այն է, որ այս x-ը, որ դու ֆիքսեցիր, այդ մեծ n-երը, այդ թե ինչ n պետք է վերցնես, պետք է x-ից անկախ լինի։ Պետք է աշխատի, որտեղ ինչ է, դրան սկզբից ենք ասում, գոյություն ունի n, խոսքի 4 միլիոն։ Այդ 4 այնպիսին, որ ցանկացած x-երի համար այս հեռավորությունը այդ n-ից սկսած լինի փոքր էպսիլոնից։ Այսինքն x-ը չի այդ n-ը ընտրում, n-ը ընտրվում է, հետո պետք է բոլոր x-երի համար աշխատի, այդ է տարբերությունը, էլի։ Հենց այս հավասարաչափ զուգամտությունն է, DU-ով զուգամտությունը ըստ DU-ի, հենց հավասարաչափ զուգամտությունն է ըստ սահմանման։ Okay, հիմա որ այսինքն եմ ցույց տանք, ասենք մի հատ գրում ենք, so for a fixed x, մի հատ է սենց անենք, let n be large enough, n be large enough so that, նայեք, x-ից անկախ պայման եմ գրում, so that ինչ, so that ցանկացած n-ի ու m-ի համար բանից մեծ, այս n-ից մեծ, fn պլյուս m-ի հեռավորությունը fn-ից du փոքր է, ինչ, եկեք էպսիլոն կես ասենք, նասել, չէ՞։ Այս, ստե ես x-ի մասին չեմ խոսում, x չկա։ Okay, այս իմ խոստումն է, որ պետք է այս n-ը աշխատի։ Ես խոստանում եմ, որ այս n-ը աշխատելու է։ Հիմա ցույց տանք, որ աշխատում է։ Now fix an x։ Ու եկեք գրենք, բայց այստեղ կարող է բան շարունակեմ։ Dfn, ինչ եմ գրում, fn x-ը ու fx-ը։ Էս ենք ուզում ցույց տանք, որ էպսիլոնից փոքր է։ Հիմա եռանկյան անհավասար, ասենք ինչ խի է այս էպսիլոնից փոքր։ Դե գիտենք, որ շատ մեծ n-երի համար, եթե x-ը ֆիքսած է, էսի կլինի էպսիլոնից փոքր ինչ որ բանից սկսած, ճիշտ է։ Բայց point-ը այն է, որ մենք այդ n-ը մեծ կարող է չենք վերցնել, կարող է այս n-ը հերիք չի այդ x-ի համար։ Հասկացա՞ք խնդիրը։ Մի հատ ստե գրեմ։ We know that այս ապացույցը իրականում երկու տող է, բայց ես ուզում եմ դաստիարակչական ձևով այդ մատուցում, էլի։ We know that for large enough n, this is smaller than epsilon. But the largeness of n, but our n, but n may not work for this x, may not work for this x. Դրա համար ստիպված ասում ենք, լավ, էս n-ին հանգիստ ենք թողում, ըստ եռանկյան անհավասարության վերցնում ենք fn x-ից հեռավորությունը fn պլյուս m x-ի, մեկը գիտենք, որ սրանց միջև հեռավորությունը մաքսիմում էպսիլոն կես է, կամայական x-ի համար, կապ չունի։ Այն ու ստեղից էլ նոր վերցնում ենք, ասենք, հեռավորություն fn պլյուս m-ից, x-ից, fx։ Է, հիմա x-ի, այս m-ը կարա x-ից կախված x-ը որ ով ուզում է, 10 միլիոնը դուր չի գալի, եթե 20 միլիոնն է դուր գալիս, այս m-ը վերցնում 20 միլիոն պրծի։ Հասկացա՞ք, ոնց որ այդ x-ի հետ, x-ի requirement-ները թողեցինք, որ m-ը բավարարի, որտեվ n-ի արդեն ֆիքսած էր։ And for large enough m, depending on x, depending on x, on x, էսի փոքր կամ հավասար է, էսի էպսիլոնից է փոքր կամ հավասար, սենց, էս էլ բանից է փոքր կամ հավասար էպսիլոն կեսից է փոքր կամ հավասար։ So ասենք էսի հավասար է էպսիլոն։ Ու էս, ու վերջ, այդ նշանակում է մենք ցույց տվեցինք զուտ, որ բոլոր n-երի համար սկսած էս մեծ n-ից, հետո ցույց տվինք, որ ցանկացած x-ի համար այս արտահայտությունը էպսիլոնից փոքր է, որը հենց պահանջում է ցույց տալ։ Էսի ոնց որ, ասենք, հա, էսի ամեն մեկն ինչ որ բան սովորում է այս դուքը, որ, ասենք, x ուզում է n-ի վրա պայման դնի, բայց n-ի վրա չես կարող պայման դնես, ինքը x-ից անկախ լինի։ Դրա համար ստիպված արանքը մի հատ միջնորդ ես մտցնում, որ x-ի իր խնդիրները այդ միջնորդին տա, ու, ասենք, ու կարողանաս դու ցույց տաս, որ փոքր է, կոնտրոլ անես։ Մի խոսքով, լավ, օքեյ, էսի սենց, State's corollary-ն էն է, որ corollary, եկեք հիշենք մեր state observation-ը, եթե էդի complete է, եթե ամբողջ տարածությունն է complete, այդ նշանակում է, էս սրանք փակ բազմություններ են։ Փակ բազմությունները լրիվ տարածությունների մեջ իրանք էլ են լրիվ, լրիվ ենթատարածություններ։ Ստացվում է սրանք լրիվ մետրիկական տարածություններ են, այս երկուսը լրիվ մետրիկական տարածությունն է, այս էլ լրիվ extended metric space-ը։ Corollary, if Y is complete, is a complete metric space, then A, B, X, Y, and B, C bounded continuous functions Y are complete metric spaces. B, C, X, Y is a complete extended metric space, որտեղ կարող անվերջ լինի։ Okay, ու միակ exercise-ը ստե որ թողեցինք, փաստորեն, որ ցույց տաք, որ սա է փակ, սա փակ բազմություն անընդհատ ֆունկցիաները։ Okay, հարցեր ունեք ստեղից, մի հատ տեսնեմ ստե ինչ բան բաց թողել, հարցեր մտածեք։ Հիմա ուզում եմ, հիշում եք, որ տանջվեցինք, տառապեցինք, ցույց տվեցինք, որ ամեն աբստրակտ մետրիկական տարածություն ունի լրիվացում, լրիվ։ Հիմա եկեք այդ ձևով ցույց տանք ու մանթո մեռնեմ։ Էսի Կապլանսկու ապացույցն է, alternative proof. Proof that completion exists of existence of completion. Ես համենայն դեպս Կապլանսկու գրքից եմ սովորել, ուզում եմ իրա Կապլանսկու վերջինը Y, հա։ Սենց։ Հա, սկսա սենց։ Չէ, դի, բայց անգլերենում սենց գրած չի։ Հա, ուրա։ Հա, տենց է, Y-ով է, ճիշտ է, խելացի։ Ահա, okay. So every metric space XT admits a completion. Ապացույց։ Այն նույն տրուկն ենք անում, որ Վահագի հետ քննարկում էի, որ ուզում ես, ասենք, դու գիտես, որ եթե դու լինեիր փակ բազմություն ինչ-որ լրիվ մետրիկական տարածությունում, ուրեմն դու կլինեիր նաև լրիվ։ Okay, բայց նաև նույն բանն է, եթե ես կարողանամ իմ մետրիկական տարածությունը գցեմ ինչ-որ լրիվ մետրիկական տարածության մեջ, որ դրա փակումը դե վերցնեմ, փակումը կլինի իր լրիվացումը, չէ՞։ Ու տենց էլ կանենք։ Հիմա արդեն հավատում ենք, որ Y-ից X այս տարածությունները, Y-ի տեղը կվերցնենք իրական։ Հավատում ենք, որ իրական տարածությունը էսի լրիվ է, բան, nested միջակայքերով սարքել ենք, ապացուցել ենք, ու հիմա դից հետևում է, որ էս է լրիվ, հիմա ես ուզում եմ ես իմ տարածությունը գցեմ սրա մեջ։ DID։ Են բաներ կան, այն մաթեմատիկոսների Յանը տարած ստերեոտիպ, ես միշտ ձեռ եմ առնում, հիմա խնդրեմ, բանը, Okay, եկեք, դե ուրեմն ապացուցել մի քիչ խցկած գնեմ։ We embed, we isomorphically, isometrically, sorry, isometrically embed x, x t. Ի սկզբանե դրված ապացուցումը տարածված ոնց է, հիշում եմ միակությունը ոնց է։ Ի սկզբանե ապացուցել էր, որ կոշտները, կոշտների համարժեքության դասերը, ոչ մի գլխացավանք էր։ We isometrically embed xt into r to the x, which we already know is complete since r is complete, which we and take the closure into this and take the closure of the image and take the closure of the image of x in r to the x. R to the x is complete because r is. Okay, հիմա ոնց ենք embed անում։ Define is in սովորաբար տենց ինյեկտիվ ֆունկցիաները iota-ով են նշանակվում, ամենեսի իզոմետրիա է անելու, iota-ն այդ հունական տառը, այսենց է գրվում հասկանալով։ Ոնց որ i առանց կետիկի։ Iota x-ից s տարածության մեջ, այսինքն իրական ֆունկցիաների տարածությունն է x-ի վրա սահմանած։ Մի հատ նկարենք, ասենք թե այս x-ը դա, այս իրական թվերն են։ Այս էլ x, okay, հիմա ամեն մի կուճուր x-իկը, ինչ որ ամեն կուճուր x-ի պետք է իրան արտապատկերեմ մի հատ ֆունկցիայի գրաֆիկի վրա։ Ինչ ֆունկցիա եմ վերցնում։ Կոնստանտ։ Կոնստանտ ինչ։ Այդ կոնստանտը x-ի վրա թքած կունենա, չէ՞։ Կոնստանտ լինելու հատկությունն է ինքը x-ի վրա թքած։ Իսկ մենք հենց ենք ուզում, որ իզոմետրիա սահմանենք։ Ինքը հերիք չի տարբեր x-երը պիտի տարբերի, մի բան էլ տարբեր կետերի հեռավորությունը, այս երկու, ասենք թե դու երկու կետ ունես, այս երկու կետերի հեռավորությունը պիտի նույնը լինի, ինչ որ գրաֆիկների հեռավորությունը։ Այսինքն հենց գրաֆիկներ պիտի սարքենք, որ այս հեռավորությունը լինի նույնը, ինչ որ գրաֆիկների հեռավորությունը։ Եթե վերցնում ենք R valued functions, R արժեք, իրական արժեքներ։ Ոնց որ մոդուլ Դե լսում եք ինչ եմ ասում։ Ֆունկցիաների արժեքները իրական թվեր են։ Իսկ որ եթե X իրական թիվ չի։ Նախընթաց ֆունկցիայի տեղ բանը իրար մեջ դնի։ Իսկ եթե հաստատում վերցնենք, բայց մենակ x-ի տեղը արժեքը ինչ որ թիվ դնենք։ Չէ, մի րոպե, հեռավորություններ չի, իզոմետրիա չի լինի, ասենք, okay, Գևորգը առաջարկում է ինչ-որ սենց ֆունկցիա վերցնենք, ասենք ինչ-որ կոնստանտ վերցնենք, դե հենց կանակ ասենք սաղ տեղը 0 ենք վերցնում, մենակ x-ի վրա դելտա ֆունկցիա, մի հատ այսենց սենց կետ բան ենք վերցնում, չէ, ասենք x-ի տեղը 1 առնում, մնացած տեղի վրա 0։ Ի՞նչն է դե պրոբլեմը, որ հեռավորությունը այս երկուսից կլինի 1, անկախ նրանից, որ սրանք 1 են, թե չէ։ Ասենք սենց, որ սենց գրաֆիկներ վերցնենք, չէ՞։ Հետո սրանն էլ սենց լինի։ Այս գրաֆիկների հեռավորությունը հավասարաչափ մետրիկայով ի՞նչ է։ 1 է, որտեղ այս արժեքներում իրենց հեռավորությունը 1 է, բայց սրանց հեռավորությունը 1 չի, կարող է խոսքի 1 է։ Ամեն դեպքում այն թիվը ինչքան որ հեռավորությունը այդ թվից համապատասխան։ Հա, հա, այս սա Գագիկը ջոկեց։ Վերցնում ենք այս գրաֆիկներ, նայեք, Էսի x կետի բանն էր, x-ի համար էր, էս էլ y-ի համար էր, սա գնենք x, հա։ Էս էլ սենց։ Ու կարակ տենաք, որ այս ֆունկցիոնանց միջև հեռավորությունը ամեն կետում մաքսիմումը լինելու է այս հեռավորությունը։ Okay, եկեք գրենք, ուրեմն x-ը map ենք անում ինչ որ ֆունկցիայի, չէ՞, պիտի ֆունկցիա գրեմ։ Fx ֆունկցիայի, որտեղ fx-ը ինչ, ասենք, y-ում հավասար է dxy։ Էս է ֆունկցիան։ Ու, ասենք, պարզ ֆունկցիա, քյոր աչքով ոնց որ երևում է, բայց եկեք մի հատ հասկանանք, որ էս իզոմետրիա է, claim R is an isometry։ Iota is an isometry. Proof. Ինչի իզոմետրիա։ Վերցնենք երկու ֆունկցիաների արանքում հեռավորությունը, հա, վերցնենք du fx ու fx շտրիխ, ասենք թե, կամ եկեք x0 x1 գրեմ, էլի, x0 x1։ Մենք ուզում ենք ցույց տանք, որ դա տալարա հավասար է բանի, x0-ի ու x1-ի հեռավորությանը։ Էդ ենք ուզում ցույց տանք։ Հիմա եկեք էս արանք հասկանանք։ Okay, էս ինչ է, սուպրեմում սաղ x-երի d ինչ fx0 x ու fx1 x, չէ՞։ Էսի ջնջվավ հիմա։ Okay, հիմա էսի էս էլ հավասար է ինչ, զուտ սուպրեմումը x-ի, x, x, էս ովքեր են, էսի, d մեջն էլ է d, d-ն արդեն կարամ d չգրեմ, չէ՞, ժողովուրդ։ Էսի բանը, absolute value է։ Էս էլ հավասար է ինչ, absolute value x0 x հանած dx1 x։ Ճիշտ է։ Հիմա եռանկյան անհավասարությամբ ամեն մեկը ինչքան է մաքսիմում։ Հա, ինքը մաքսիմում x0-ի ու x1-ի հեռավորությունն է։ Ինչի, ու էդ էլ հասանելի է։ Ինչի, որտեղ եթե ունես x ու, okay, էսի սենց նկարեմ, սխալ նկարեցի։ Okay, էսի քո x-ն է, էսի x0-ն է, էսի x1-ն է, եթե իրանց հեռավորությունը ինչ որ թիվ է, ստե, ուրեմն սրա հեռավորություն մինուս սրա հեռավորություն, ճիշտ սրա մինուս էսի, կլի մաքսիմում էսքան, որտեղ եռակյան անհավասարությունից ելնելով S պլյուս S մեծ է կամ հավասար սրանից, չէ, եռանկյունն է։ Okay, էսի սենց, էսի dx, x, okay, էս սենց, բայց էս էլ, and this is achieved, and this is achieved by x equals ինչ դնենք, x0 էլ դնենք, x1 էլ դնենք, նույն բանը ստացվում է։ Okay, էսի claim-ի ապացույցներ։ So իսկականից էսի իզոմետրիա է։ Ու վերջ, էլ մենք ուրիշ բան չունենք ապացուցելու։ Thus, we let x hat be the closure of f of x մեծ x. Closure inside, closure inside y to the x. Մի հատ էլ եմ ուզում ասեմ, հա, iota էր, չէր, հա, iota էր, մի րոպե, բայց մի բան էլ եմ ուզում ասեմ, okay, էսի պոտենցիալ լինելու է extended metric space, չէ, որտեղ ասենք մենք էսի extended metric space, y-ն էլ իրական թվերն են։ Okay, էսի պոտենցիալ լինելու է անվերջ թվերով մետրիկա, բայց ես պնդում եմ, որ ինքը իրականում վերջավոր են ըստ թվերը։ Ինչի՞։ Դու նորից ասել։ Ասում եմ, սրա վրան uniform մետրիկան այս բազմության վրա իմ պնդելով որ վերջավոր է։ Չնայած ինքը պոտենցիալ կարա անվերջ լինի, չէ՞, այս uniform մետրիկան։ Խրա վերջավոր, որտեղ նոր ապացուցեցի։ Բարձ բուն իմաստով ապացուցեցինք, որ S-ի իզոմետրիա է X-ի հետ։ X-ի վրա մետրիկան վերջավոր էր, ուրեմն սրա վրա մետրիկան վերջավոր լինելու։ Ապես, S, հա։ Մետրիկան վերջ։ Որ վերջ անվերջ թիվ չընդունի որպես արժեք։ Մեկ է extended բանը։ Հա, ասենք թե հիմա ես պնդում եմ, որ եթե փակումն է վերցնես, էլի վերջավոր ա։ Ինչի՞։ Չէ, արդեն ասել եմ։ Ամեն ոնց որ փակման դիամետրը բանի դիամետրի չափը հենց իրա, հենց ինքն է բաներ, իսկ իրա դիամետրը կարա անվերջ։ Մի հատ հարց տամ։ Դիամետրը չկար, մեջը ոնց կարա անվերջ։ Okay, because it's an isometry, հեսա մի բան գրեմ, սա կասեք, մի վայրկյան սպասեք, because I iota is an isometry, and D is a metric, and D is a finitely valued metric. IX DU on iota X is also a finitely valued metric. In other words, այս in other words-ը ասել, էկվիվալենտության հարաբերությունով ասել։ Բայց ես պրոբլեմը չհասկացա։ Ես ասում եմ, Յոտա X-ը պիտի լիներ անվերջ։ Ոնց որ իզոմետրիա չսահմանացինք, Հա։ բա իզոմետրիայի իմաստը է, չէ՞։ Բա հետո որ փակում ենք վերցնում։ Հա, փակում, հա, իմ ասածն է, բան է։ Որովհետև փակումը ոնց որ չէ, որ ոչինչ համար սահմանը կա։ Հա։ Հիմի իրանց ձգտողը եթե ավելացել են, նրա համար ենք ավելացել, որովհետև իրանց ձգտող մեկը կարող է ինքն բազմությունից չէ, ուրեմն իր համար լիբոյի հեռավորության վրա մեկին գտնենք։ Հետևաբար, եթե մենք գիտենք, որ այսքան դերս ոչ էպսիլոնը, ինչքան ուզենք փոքր, ինքը մեկը finite է։ Նրանք էպսիլոնը մեկ վերցնենք, հաստատ ասենք երեքանից մեջ չի։ Ճիշտ է ասում, ու էդի ապացույց է։ Չոտքի ես ասում, լրիվ չոտքի է։ Ես պնդում եմ ապացուցել պետք չի։ Ես պնդում եմ արդեն ասել եմ։ Մենք ոնց ենք անվանել RX-ը որպես մետրիկա, մի հատ Uniform մետրիկներ, հավասարաչափ մոտիկ լինելու մետրիկներ, էսի էր։ Էսի էր, սուպրեմումն էր։ Տարբերություններ սուպրեմումն։ Վերցնում ենք բոլոր աշխարհի վրա բոլոր ֆունկցիաները x-ից r ու տենց հեռավորություն ենք սահմանում x-ից անվերջ մետրիկա եղավ։ Հա, էդ եմ ասում, էսի կարող է լինի ընդհանրապես էս մետրիկան բոլոր էս տարածության վրա կարա անվերջ արժեք ընդունի։ Օրինակի համար, չգիտեմ, երկու ցանկացած բազմանդամ վեկտոր, իրանց հեռավորությունը, ասենք, լինելու է R-ից R, երկու ցանկացած բազմանդամի հեռավորությունը անվերջ է լինելու, եթե իրանց բաները կարող են։ Հա։ Բացի հաստատունով այդ տան տարբերվողները, մնացած սա հեռավորությունը անվերջ է լինելու։ Հիմա իմ ասած բաները, ես ինչ եմ ասում ստեղ։ Ուրիշ ինչ ձևով էինք ասում, էկվիվալենտության հարաբերությունն էինք։ Ես I'm listening. Հա, ճիշտ է, որ քանի որ փակվել է, դա Դրանք իրանք ուրեմն որտեղից են։ Մի էկվիվալենտության դասից են։ Սա մի դասից են։ In other words, iota x is contained in a single class, is contained in Okay, I found this on the web for words single iota x is contained in a single class is contained. Check it out. Equivalence class. Էկվիվալենտության հարաբերությունը ոնց են սահմանում։ Երկու ֆունկցիա էկվիվալենտ են, եթե իրենց հեռավորությունը վերջավոր է։ Հիմա սրանց միջև սա վերջավոր է։ Ուրեմն իմ սաղ էկվիվալենտ են, այս մի դասի մեջ են։ Դասերը ինչ ձև բազմություններ են։ Class, and which is clopen, which hence is clopen. So iota closure is still in that class. In that one equivalence class. Class. Hence, du on it, on iota closure is finite. Ես մի հատ սենց հարց տամ, էլի։ Իսկ вообще առհասարակ տենց օրինակ կա, բազմության, որը բան է, որը վերջերս դրանք, բայց իրանք փակումը արդեն անվերջ են ընդունում։ Ոնց որ Հա, էլի, հա։ Չէ, չէ, նոր խոսացին, չէ։ Հա։ Նույն ապացույցն է, նույն ապացույցն է։ Ինքը մի դասի մեջ է պատկանում, այդ դասերը մի այլ տիպի փակի։ Okay։ Էս, հա, Մենք ունենք x մետրիկա, որը վերջավոր է։ Հա։ Մենք նայում ենք R-ի-x-ը, որ սահմանել ենք սենց։ Ահա։ Մենք սահմանեցինք այդ յոթ որպես x-ին տանում է այն մեր R-ի-x, հա։ Այդ արտապատկերումը իզոմետրիա էր, ինքը պահպանում է մետրիկը։ Ահա։ Okay, այդ նշանակում է իր իմիջի վրա Երբ որ մենք նայում ենք իր փակումը, իր փակումը R-ի-x-ում նույն էկվիվալենտության դասի մեջ է, ինչ որ իր իմիջը։ Որովհետև ինքը Okay, ասենք, քանի որ դա իզոմետրիա էր, քանի որ դա իզոմետրիա x-ի համար, հանած ֆունկցիան y-ի համար, ինչ-որ սահմանափակ էր։ Սահմանափակ էր, հենց այս թվով։ Ու հենց Այսինքն ամեն երկուսը նույն համը դասից են, հետևաբար դրանք որ դասն քանի որ մի դասը փակ էր, փակ էր, ուրեմն իրենց փակում են այդ նույն դասը։ Exactly։ Ասենք, այդ մի րոպե, Վահագնը, նույն, ոնց որ այդ Վահագնը ոնց որ եւս մեկ անգամ արեց, actually ոնց որ ինքը համարյա նույն արգումենտը տվեց, ինչ որ ուր է, էսի, այս observation էի գրել, որ էսի մի էկվիվալենտության դաս է, որ bounded function-ները մի էկվիվալենտության դաս են։ Այդ նույն, ոնց որ նույնատիպ ապացույց տվեց, որ, այսինքն ինքը ոնց որ նույն ցույց տվեց, որ դա փակ բազմություն է։ Բայց ես ուզում էի ասել, որ ասենք թազա բան եմ սովորել, եկեք այդ թազա բանը օգտագործենք, որտեղ արդեն արել, արդեն աշխատանքը արվել է։ Okay, okay, հիմա այս վերջի մասը կարակ իգնոր անենք այս բանի։ Ասենք հասկացաք ապացույցը ինչքան տրիվիալ էր, ոնց որ ինչքան հեշտ էր, զուտ x-ին համապատասխանեցնում ես մի հատ sense գրաֆի, գրաֆիկների միջև հավասարաչափ հեռավորությունը լինում է exactly այնքան, ինչքան որ x-ի ու x շտրիխի միջև էր հեռավորությունը, ու եկանում ես փակում այդ իմիջի։ Էլ ոչ խոշի հաջորդականություններ ես դիտարկում, ոչ, չգիտեմ, այդ խոշու հաջորդականությունների էկվիվալենտության դասեր ես դիտարկում, բան, ասենք շատ ավելի հեշտ է, բան չեմ ստուգում ստեղ։ Աստից է շատ էլեգանտ ապացույց է։ Բայց դե միակությունը չենք անում, հա՞։ Դե առանձին անում։ Դե չէ, միակությունը դա ոնց որ ինքը առանձին ապացույց է ու նույն դրա հեշտ ու դժվարը չկա, զուտ ասենք նայում ես, դեմ ես ոնց որ պետք է ստիպված միակ։ Okay, աչքից ես այստեղ թագեմ։ Հաջորդ դասը ուրբաթ օրը կլինի ու ինչ եմ անելու։ Հա, ուզում եմ հաջորդ դասին փորձեմ, դասի սկսեմ բաներ փորձեմ, մեդիկական, ընդհանրապես տոպոլոգիական, բայց ավելի շատ ես մեդիկական եմ դասում, մեդիկական տարածությունների մեջ մեծության կամ փոքրության գաղափարներ մտցնել։ Հիմա մի բանը կարանք ասենք իրա հզորությունը, չէ, բազմությունների հզորությունը։ Սկզբից ուզում եմ դրա մասին խոսամ, այսինքն մյուս անգամ մի քիչ բազմությունների տեսություն կանենք։ Շատ քիչ, այն ամենալից բարուսը բազմությունների տեսություն կանենք, ու դրանից հետո կդիտարկենք, ասենք, տենց բան կա, որ կոչվում է perfect set property, ասենք, ինչ կատարյալ բազմությունների բազմության հատկությունը, էդի Կանտորի իդեաներ, թե ոնց ինքը պիտի կոնդինուումի հիպոթեզ ապացուցի, մենք ցույց կտանք, որ Կանտորի իդեան չէր կարող աշխատել, ու ինքը հենց այդ հողի վրա էլ, ինքը չէր ջոկի, որ չի կարող աշխատի, ու այդ հողի վրա էլ իրականում ցավով գժվեց ու տենց է մահացավ։ Ասենք հենց Կանտորի մահը շատ դաժան ա եղել։ Բայց այդ պատմությունը կասեմ, հետո էլ դրանից հետո, երբ որ արդեն ասենք հզորության մասին խոսանք, կդիտարկենք տոպոլոգիական չափ, տոպոլոգիապես մեծ բազմություններ, չաղ բազմություններ ու նիհար բազմություններ։ Ու ցույց կտանք, որ դրանցով, ասենք, այդ դուք սա դա գիտեք Բեր կատեգորիայի թեորեմ անվան տակ, բայց ասենք այդ թեորեմը ոնց որ, չգիտեմ, ես իմ ձևով կներկայացնեմ այդ թեորեմը ու ցույց կտամ, որ ոնց որ կարանք չափի տեսություն անենք տոպոլոգիական տարածության վրա կամ մետրիկական տարածության վրա, ու չափի գաղափար կա, ուղղակի այդ չափը իրական թիվ չի։ Ինքը լինում է ուղղակի չափ ու նիհար, ոնց որ 0,1։ 0,1 ու ոչ 0, ոչ 1։ Տենց։ Մի խոսքով, լավ, էդ էլ հաջորդ անգամվա սպոյլերն է։